Հասկացանք, արա, դու մեր վարչապետին շան տեղ չես դնում։ Արա Պետրոս, նկատել ես, սրանցից ով գալիս է, մեր խեղճ վարչապետին շան տեղ չի դնում։ Արա նա 18 թվից ասել է Հայաստանում օլիգարխ չկա ընդհանրապես։ Ինչ կալուգացի օլիգարխի մասին է խոսքը։ Օլիգարխը նա այն մարդն է, ով որ պետական իշխանությունը օգտագործում է իր հարստացման համար, հա։ Խաչատուր Սուքիասյան, пожалуйста, օլիգարխ։ Գուրգեն Արսենյան, ձեր խմբակցությունում էլի կան։ Այսինքն բիզնեսով են զբաղվում փաստացի, բայց իշխանական լծակները օգտագործելով։ Էդի է օլիգարխ։ Մեր վարչապետն էլ ասել է, 10, այսինքն վարչապետի ասել, ես մեր վարչապետին եմ հավատում։ Իսկ Խաչատուր Սուքիասյանը օլիգարխ չի։ Գործարար է։ Այ, ասեմ գործարար, գործարար չի է արդեն ինքը։ Քաղաքական նատուրա է էլ ինքը, քաղաքական մտքի գեներատոր է, դվիժոկ, շարժական գեներատոր։